մենք ընդհանուր ենք վերցնում, նորանալով, որ ատելության խոսքը միայն դա եմ անում, դա նաև ապատաղի կատվությունն է, նաև բռնության կոչերն են և այլն, ավելի շատ գեներացումը հանրային մուլտիպլեքսից դուրս, հա՞, մենք ընդհանուրն ենք ազդեցությունը, երկրորդը մեր ուսումնասիրությունները ցույց են տալի այդ ատմոսֆեր համակարգի միջոցով, երբ որ մենք կառուցվածքը նայում ենք հեռուստալսարանի, երիտասարդները գրեթե հեռուստացույց չեն նայում, գրեթե չեն նայում, այսինքն այնուամենայնիվ իրանց վրա այդ բանը չի ազդի, և իրանց վրա ազդում են TikTok-ներից սկսած մինչև տարբեր կայքեր, YouTube-յան ալիքներ, Rutube-յան ալիքներ։ Մենք երբ որ քննարկում ենք այս բանի մասին, եւ նույնիսկ մենք գրել ենք ազգային ժողով քրեական մշակույթի, ենթամշակույթի ազդեցության մասին, մենք բերեցինք այն օրինակը, որ Սլովը Պացանա հայտնի ֆիլմ կա, ինքը Հայաստանում չի ցուցադրվել ընդհանրապես, ոչ հանրային մուլտիպլեքսում, ոչ կաբելային ցանցերում, բայց երբ որ մտնում ես դպրոց, բարձր դասարանների, ավագ դպրոցի աշակերտները խոսում են այդ սլենգով, որով խոսում են այդ սերիալի հերոսները, որտեղ են նրանք նայել, այն դաշտում, ինչ ես ասեցի, որը հանձնաժողովի կողմից չի կարգավորում, և դա այսօր ամնամեծ վտանգն է, 5-7% հերոստատեսության նայելությունը ամեն տարի իջնում է, մարդիկ նույնիսկ եթե հերոստահաղորդումներն են նայում, նրանք նայում են համացանցում, օրինակ Արմենիան շատ մեծ դիտելություն ունեցող սիրալներ ունի, հա, սիտկոմներ, զվարճանք, որը հանրային մուլտիպլեքսում նայում են մոտ, եթե շատ բարձր ռեյտինգ ունեն, միանվակ մոտ, ինչ ասեմ, 70 000 մարդ, իսկ YouTube-ում իրանց դիտումները հասնում է 2-3 միլիոնի, պատկերացրեք տարբերությունը, միջև մենք, բացի հանրային մուլտիպլեքսի չփորձենք կարգավորել այլ մեդիա հարթակները, մեզ մոտ ոչ մի բան չի ստացվում, մեզ մոտ ոչ մի բան չի ստացվի, սա լուրջ խնդիր է, բայց որ հանրային մուլտիպլեքսում ատելության խոսքը նվազելը բոլոր կանալներ